Abushimega vidyalas yetichaskinas vor amerigan miatsyan nahantnere haygagani pari luis Ես գեղեցինը բարդատրե, պայմանակիր ստորակրեք, որ ձեր հարսանիքին օրը ապահովեք։ Իսկ դուք ինչու՞ չեք ստորակրել ձեր ամուսնության պայմանակիրը, որ ձեր կյանքը ապահովեք։ Call Der Parsegian Law Group 323-937-2727 Pari Luis Ձեր ավասի երկուշաբթի սեպտեմբերի 3, ինչպես Ամերիկայի մեջ անկլերենով կոչվի Labor Day, այսինքն ինչպես որ դուք ճանոթ եք փամորների դոնն է, աշխատողների դոնն է, բայց քանի որ մենք չենք պատկանել աշխատող դասակարգին, ադոր համար մենք չենք դոներ եւ ցեզի գծարայենք իբր բարձաբես այս երկար շապատա վերջի վերջավորության իրար հետ հանդիպելու եւ Փարի Լուիս մասելու։ Ինչպես գիտեք, այս վերջին մի քանի օրերուն հայ ժողովրդին բազմությունները ամեն մարդ խոսում են նույն բաների մասին՝ սուրյահայություն եւ հունգարիա։ Ավասիկ հայ ժողովրդի համար նորություն մնե Հունգարիայի իրավիճակը եւ ինչպես որ գիտեք 5-7 ժամ 3-ին ցույց կա Հունգարիո տեսփանդան արչեվ կամ հիբադոսան չանավչեվ եւ բարեփախտ դապար Ադրբեջանի եւ Հունգարիայի հիբադոսարանները նույն շենքի մեջ կգտնվին ժամ 3-ին չի մոռնակ ներկա գտնվեցեք եւ այսպեսով քանի որ Ամերիկայի մեջ ինչպես որ գսեն long weekend երկար շփատա վերջ մներ ցեզ մեջ շատերը մեկնեցակ ձեր հանգիստին, բայց ձեր մեջ հայկական ոգին եւ հայկականության համար այդ բայկարը, բայկար մինչեւ վերջ հասկացողությունը։ Ձեր ինձի սխալ պիտի հասկանաք այսօր, բայց ինչ ասեմ, 15 տարի է որ ինձի սխալ գա հասկանաք։ Հանգամանքները դարբեր իրավիճակի մեջ ավնենք եւ այսօրվա անինչ որ Հունգարիայի մեջ պատահեցավ եւ հայերը մենց գբորանգական չեն եւ ցույց է դելան ես աներգաբիտ կդնեմ քանի վերջո ես հայ եմ բայց եթե դրամապանական օրեն մտածենք մենք ոչ թե ցույցերը պետք չունենք այլ մաքուր հայերենով ակցիայի action շարժումի մը պետք չունենք անցաները Facebook-ի վրա գրած էի հայը գարիք ունի շարժումի եւ ոչ թե շարժում են հետո բարձաբես նրա ռեակցիան չէ՞ գիշեր գդո մասին խոսեցանք Ուրեմն այսօր ինչ վիճակի մեջ կգտնվի հայի մտածելակերպը։ Այս բոլոր արդի բազմության հարվածները 100 տարի առաջ կամ 30 տարի առաջ կամ 20 տարի առաջ, ըլլա այդ մեկը Հայաստանին ներս կամ Հայաստանին դուրս հային երբեք տաս չի եղած։ Արևելահայերը գբորակ կգան չեք, մենք Արցախյան պատերազմն եսացինք։ Ցեզ մի առաջ Լիբանի մեջ քաղաքացիական պատերազմ գար եւ 60 հայերը սպանվեցան։ Սեզմեի եդկ ահավասիկ սուրյո մեջ իրավիճակը եւ օրեոր ավելի գվադանա եւ իհարկե այս պարակային նայեցեք Լիբանի մեջ այդ վախը չի գար թուրք զինվորի մասնակցությունը չի գար այսօր Թուրքիա Սուրիա իրարու թշնամությունը բարդացրած է որ նույնիսկ թրքական բանակի զինվորներ սուրյո մեջ հայերու դեմ քեշություններ գտարեն եւ քեշությունը ինչ է օ դուք հայեք մենք ձեզ սիրենք չէ սպանություն է Եվ արդեն լուրերը գրեսեք։ Հիմա, իմ այսօրվա նյութը ոչ թե թեմ խոսիլ է, այլ արդյոք մենք պիտի շարունակենք մեր սխալները դեսնելով, մեր սխալները ընդունիլ, որ սխալներ են, երբեք շարժումը չստեղծենք, որ այդ սխալներուն հաջորդ անգամ երկրակունտի ու որ բադահի նրա առաջ առնի։ Նորեն մի փամ մի դասեմ սխալ պիտի հասկանագինձի, բայց ինչու՞ չէ։ Մինչև այն որ աբուշ ասկենք, ուշադիր չենք, ուշիմա չենք, սխալ պիտի հասկանագինձի։ Գիշեք այս 70-ական թվականներուն ահապեկչական կորձունեությունները, որ հայկական գլար, եւ նրանից հետո շատ մեծ դասատներ
ցերփակալ վեցան եւ մի քանի դարիներ իդ այդ երիտասարդները ազատ արձակվեցին նույնը կամ ոչ նորեն սխալ մի հասկնակ ես չեմ պաշտպանել որ ազերբայջանական գոմը այլ մարդկային քետնի վրա դուք որ աստվածավախ եք դուք որ հիսուս քրիստոս ունի եւ հիսուս քրիստոսի համար ամեն մարդ հավասար է եւ ճշմարիտ պետք է ելանք ինչ է դարբերությունը հայ ազնամարդիկին ազատ արձակվելու իրավիճակը կամ այս բարակային այս ազերբայջանցի ինչ որ գուզեք կոչեցեք իրեն եկեք հիմա մարդկային քետնի վրա խոսենք եւ ոչ թե մենք հայ ենք եւ իրենք ազերի են մենք հայ ենք եւ իրենք թուրք են մարդկային քետնի վրա սխալ հասկացողները խնդրում եմ մի զանգահարեք բրբդեցեք իշմ թեվրի եւ սովորեցեք որ ինչի մասին գխոսիմ նրա հետ ու արդայդվեցեք հստակ է հարցումս դարբերությունը կամ չի գա գիտեք մենք միշտ մեր խոսակցական իրավապանի ժամանակներ կխոսենք որ ամերիկայի պետությունը այսօր օրինակաբար ինքը որ կգդարի ապեկչական գործություններ հանուն ազատության կգոչվի բայց եթե ոչ ամերիկան պետությունը կգդարի այդ մեգա ապեկչություն է ազատության համար չէ փարի լույս օներություն աստուծո կամքով եկեք միանանք իրարու ահա վասիկ աստված պատճառ եղավ որ իրարու ավելի մոդիկ են նայինք եւ անգերձ օրեն իրա հետ խոսենք անստին գարաչ Փարի Լուիս Չեք լսում Գիծի վրա եք Ինչ որ եմ գավձեք չեն լսում ինձ Փարի Լուիս Փարի Լուիս Ստեփան Փարի ինչպես եք Շնորհակալություն Տուլալ Ստեփան Ստեփան ջան Այո Այսօրվա քննութի արդիվ կարող եմ ասած ասեմ նույնի վերաբերյալ, բայց կարող եմ մի քիչ շեղվի ներող դնել։ Ստեփան ջան, ինչքան մենք պետք է մեր պատմությունից ինչքան ժամանակ պետք է հիմար մնանք։ Անընդհատ մեր այդ լացու կոչերը ինձ խոսքս վերաբերում է, որ ասենք ինքնաբերտուր ցույցի համար։ Լավ, գնացինք ասենք Հայաստանը, մենք գնացինք Ունգարիա դեսպանատ առաջ ռոլիկներով արբացեցին այս այննան հեմեր գնանք, դե ինչքան կարող ենք լացը լինենք։ Մենք ժամանակն եկել է։ Անցավ այդ ցույցերի ժամանակը, այդ տարաշրջանն անցավ։ Մենք գործ պետք է անենք։ Այդ թուրքը ոչ թե սպանելա քնած սպային այդ այսօր Ադրբեջանը կացնահարել է Հայաստանի կառավարության քննած կառավարությանը զուկահեր եք դանում այդ բարձ մեկ զինվորի գդարածը եւ բեդության գդարածը հայության հանդեպ այո Տերևս իրավունքի մեջ է եթե ավելի խորին սկսենք նայել եւ հարցերը որ մենք հայրս իսկապես մենք իրականչուր գացինահարվածությամբ արդեն քնած վիճակի մեջ ենք ավելի եւ ավելի գշարունակենք եւ այրած ծվնի մխիթարանքով բադահաձեն հետո գսկսենք արդահայտվել Տերևս ժամանակն է եկած որ քիչ ավելի մեր սուր ագրաները ցույց տանք Այո, իմաստը դներես Ստեփան, իմաստը այս դրանը վերաբերում, չէ՞ որ մեր կառավարությունը Ունգարիայի հայությունը ամսի օգոստոսի 12-ին նամակը ուղարկել կարող Հայաստանի կառավարությանը, այսպես բանա կատարում։ Իմ կարծիքով դրանից առաջել է մեր կառավարությունը տեղակելի։ Այն ժամանակ որ այդ դեպքը չեր կատարվի, այդ հավաքել ուժային կառույցներին, հորդորներ տալ, այսանենք, այսպես այն ժամանակ դարը ոչ թե դրանից հետո։ Հիմա այդ մարտի գրած գործն արել են Ստեփան ջան։ Չի կարելի ասեմ, ինչքան պետք է ես զարմանում չի, ինչքան պետք է մենք այս ազգը այս վիճակում մնանք։ Քանի որ մենք կարծեմ աստուծո վրա հույս դրած ենք ադոր համար։ Այդ օրը որ մենք աստված ոչ նկապ չունի, հա։ Չէ, բայց մենք հայերս մեր հույսը աստուծո վրա դրած ենք։ Նայեցեք, մենք ասում ենք, որ այդ մարդը գացինահարեց հայ երդասարդին, դադարանը իրեն հանցավոր հանեց եւ աստված բաժեց իրեն ծմա փանդարգություն տվավ։ Եվ հույսենից տրինք, որ աստված վերջի վերջո բաժեց այդ մարդուն, բայց բացահայտվե որ աստված նույնիսկ չեր նայում այդ մարդուն, չեր ակիդեր, որ ով էր, եւ ահա վասիկ բանակցություններու միջոցով, երկու բեդություններուն, մեկը սուտ խոսեցավ, մեկը շիրակ խոսեցավ, ասում են գումար հատկացուցին, ասանգրին, ադիգարին, ահա վասիկ իրավիճակի մարդ չէ գտնվինք։ Արդյոք Ստեփան ջան, Ստեփան, դներես շատ ներողություն,
Ստեփան ջան, յուրաքանչյուր երկիր իր շահի համար, իր շահի համար է պայքարում։ Այսօր միջակայքը ճիշտ է, ոնց կտրտած են կարող որոշ մարդիկ մտածեն, թե մենք ինչ-որ Ադրբեջանի պաշտպանում ենք, այն էլ իր շահ։ Այսօր այսօրվա միջակայքով Ադրբեջանը նայեք, ինչ դիվանագիտական ինչ հարված հասցրեց Հայաստանին։ Ինչ հարված։ Այն հոկտեմբեր 27-ին, որ մեր երկրի մեջ չէր դատարվել, այդ մեր դիվանագիտության պատճառով։ Այս ինչքան կարող ենք այդ սուքի օրերը մենք ավելացնենք, որ մենք անտար լացենք, այս դեսպանատան առաջ են դեսպանատանը լացենք, մեզ օգնենք, մեզ կոտորեցին, մեզ սպանեցին, գործ պետք է արվի, գործ։ Դիվանագիտություն պետք է ունենա։ Ամենայն հետաքրական է, գիտե՞ք ուր է, Ղրիմյան հայրիկը գղերականը լալով մի խոսք է ասած, որ մինչև այսօր մեր աս հիմար ասկը Բարձրաբես երկերու մեջ կամ հավաքույտներու մեջ հիշում են Ղրիմյան հայրիկին խոսքին եւ Ղրիմյան հայրիկի ուզածը մենք թե չենք կատարում։ Շնորհակալություն։ Այդ նաեւ Ղրիմյան հայրին իր ասածն է, որ ժամանակն եկել է երկաթե շերեփ, ոչ թե թղթի շերեփ եթե պետք է գնա։ Այո, բայց թե մինչեւ այսօր մենք թղթի շերեփ ենք օգտագործում։ Այո, ճիշտ է, Ստեփան։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ուրեմն սենը եւ այսպեսով տեսակ մարդիկ կան, որ ավելի խոր են հերու գտանին այս ինչ որ գբադահի մեր ասկի մեջ այսօր։ Բայց նայեցեք, եթե բարձրապես 97 տարի առաջ ցեղասպանության հարց մգար եւ այդ ժամանակ նորեն քնած մնացած էինք հանուն աստուծո համար, այսօր նորեն նույն իրավիճակի մեջ ենք եւ այս բարակային նայեցեք, ցուրդումուտ տարիներ չի գա, որ հայաստանցիները ամեն գուրախանակ կամ գդխրիկ, քանի մարդիկ կան ցուրդումուտ տարիներուն լավ աշխատեցան, մարդիկա շատ վատ վիճակի մեջ էին, ամեն մեկ խոսակցության այդ խոսքը կգադարվի, չէ՞։ Վարյան մը հիմա գեցեք, քանի որ ցեր աչքին առջևն է սուրյահայության իրավիճակը, ցեր մութ ու ցուրտ տարիները ոչինչ են, որ մարդը թուրդ կզաննի ներս կմտնա եւ տանագով գլուխը կվերահանի։ Փարի լույս։ Բարի լույս։ Բարև դիքա։ Բոլոր հայերին։ Սիրիներ, եկ հետեւյալը հասկանանք։ Կան մարդատեսակներ, կա հատուկ հայի տեսակ երկրագույն երկրի մոդուլակի վրա, որը բոլոր մարդկանց տեսակից տարբերվում է ամեն ինչով։ Ավելի խորը նայենք, այստեղ շատ կարևոր տեսնել, ինչու բոլոր դեպքերում որտեղ տեսակներ կան, որ նրանք ուրիշ բան անել չեն կարող, ընդունակություն չունեն։ Դա վերաբերվում է թուրքերին եւ մյուսեն որոշ անները չեմ ուզում տան նրանք, որոնք այնպիսի մի տեսակ են, որ նրանցից երբեք որևէ նորմալ բան չսպասեք։ Եվ հենց դրա պատճառով էլ ոչ պետք է լացել, ոչ դերվայնանալ, ոչ էլ գլխները պատովը տալ։ Դա պետք է առաջինը հասկանալ։ Ուրեմն մենք մեր հայ տեսակը երբ որ կարողանանք արտնացնել, որ այս հազարամյակների ընթացքում քնացրեցին, ասել եմ, ովքեր քնացրեցին։ Այո։ Եվ մեր մեջ են հայերեն խոսելով, եւ այդ ամբողջը սարքում են, սա պետք է հասկանանք։ Այո։ Այդ խառնակիցների մի մասը դրսից պատրվակ է ստեղծում, իրադրություն է ստեղծում, որտեղ գիտեն հայի տեսակի նաեւ շատ տակայունությունը, ազնվությունը նաեւ գիտեն, որ նրանք շահագործում են։ Բայց վատបាន չկա ազնիվ լինելու եւ անկեղծ արտահայտելու մեջ ոչ մի վատបាន չկա։ Պարզապես պետք է հասկանանք, որ նրանք օգտագործում են մեր հատկանիշները։ Այո, բայց գիտեք որ քաղաքականության մեջ ազնվություն չի գա։ Այո, Ստեփան։ Քաղաքականության մեջ ազնվություն չի գա, քաղաքականության մեջ ամբողջ սուր ագրա ունի Ադիգամյան դե գախտի։ Այո, ուժը հիմա հենց այս ամբողջ իրադրությունը վերջի 100 տարվա ընթացքում ինչով եղավ, ինչպես տեսնում եք, ամեն ինչ ավելի արագանում եւ սեղմվում է։ Ավելի արագ է սեղմում։ Դա նաեւ ի օգուտ մեզ է սեղմում, եթե մենք ճիշտ հասկանանք։ Այսինքն սա նշանակում է, ինչպես հիմա Ստեփան դու ես ասում, մինչև երբ լացուկոցը հասկանանք վերջապես Հովանես Թումանյանը այն ամենածանր վիճակներում, որտեղ անսպանություն նոր էր, ինքը գրեց Տիկոսի մահը, հասկացնելով որ այտենց լացկան մի եղեք, բավական է։ Չէ, Հովանես Թումանյանը, ինչ որ ես այսօր ասում եմ, որ հայ ասկը աբուշ ասկ է, Հովանես Թումանյանը շատ քաղաքագիր ծևով մի բամուչում է ստեղծել, որ ցույց տա, որ չա աբուշ ասկ մնե հայերը։ Մեզ այդպեսին դարձրին, որովհետև էլի եմ ասում, չկրկնեմ, մեր մեջ մտան մարդիկ խոսելով։ Շատ շատ շնորհակալություն դիքա։ Ստեփան, այո։ Շնորհակալություն։ Արտանանք ուրեմն ի վերջապես թափ ամեն ինչ պետք է դատել, հենց որ մենք մեզ ճանաչենք, դա այդ ուղությամ մտածենք։ Եղավ, շնորհակալություն։ Որ հաղթանակը մեր գրպանում դրված է։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Բարի լույս։ Ուրեմն սիրելի Ավասիկ դիքանի մեկնաբանությունը այս բոլոր հարցերուն։ Գուզեմ ցեզանից լսել, նայեցեք, այսօրվա նյութը ոչ թե էսել որ արդարացի է կամ արդարացի չէ, ինչ որ կգայանա այսօր Հունգարիայի բարակային,
ցույցին ասենք թե նույնիսկ նայեցեք ինչ գեղեցիկ մեր ժողովուրդը հոյակապ ժողովուրդ է նույնիսկ ցույցի գոչ կա չէ որ ամեն ժողովուրդը ցույցի ելել է բայց նրանց անտինա նույնիսկ ուրիշ գոչ մեկա որ խնդրում են որ հունգարական թրոշակը չայվեն դեսակ ինչ ազնիվ ժողովուրդ ենք մենք նույնիսկ ամենա բանչադիրական ժամանակ կսենք ոչ չէ հունգարական թրոշակը մի այրեք հետո հոյակապ ասենք մենք ասենք առաջ Paylus? Paylus Stefan can. Arev, Arev dur ինչպես ես? Stefan. Այո. Մենք մեր թողի բոհի վիճակը գցում ենք միշտ ուրիշների վրա։ Մենք ապրում ենք ռուսական ֆյոդալների թևերի տակ։ Մեր ղեկավարները նրանց ստրուկներն են։ Մեր հայ ազգը այդ ղեկավարների ստրուկներն են։ Նրանք զբաղված են ալան թալանով։ Աշխարը բոլորը ալան թալան է քաղաքականությունը, բայց մեր ոշը անտեր երկրի ղեկավարները այնպես թալան են արել։ Իրանց քթի տակ սպանեցին վահե այն որ կա, այն ռեստորանի դիմաց սպանեցին այն կարքին կրթված ընտանիքի հայ տղուն, որը զինվոր էր, որը սպա էր։ Այսօր նրան չեն ուզում ոչ մի բանով նրա ընտանիքին, նրա գործերին։ Այս ամբողջը խաղ է։ Եթե մի ազգ ապրում է ռուսի տակ, դա վերջացած ազգ է։ Վրաստանը, Ստեփան ջան, ամբողջ ուժը գործադրում է տալիս է իր այն ամենավերջի այն հողերն էլ, ծովի հետ նավահանգիստերն էլ ռուսին, որ պրծնի այդ հիմար տականք քաղաքականությունից, այդ պուտինական, ստալինական ասեմ, ինչ ասեմ։ Հիմա արև դու մարդիկ մի ձանգենք, կուտեմ էդ վիտխոսին։ Ինչ եմ ուզում ասեմ, մենք վերջացած պրծած ենք, մենք չենք կարա, եթե մենակ լինենք, մենք սփյուռք ունենք, որը նավտա, որը նավտա աշխարի վրա։ Մենք ունենք ժողովուրդ, հոգցել են այդ երկրից արդեն։ Եթե Հայաստան դու ուղարկես երկու հատ օվկիանոս խաղաղ եւ ատլանտյան, չի երիկում, որովհետեւ գող ավազակի այլանդակի երկիր է։ Եղավ, արև դու։ Ժողովուրդը այսօր դոպինգի տակ է, թմրանյութի տակ է, հասկանում ես։ Մենք մեր սխալները Հունգարիա, Հունգարիան թքած ունի Հայաստանի վրա, Հունգարիան կարգին երկիր է, աշխարհի ամենագեղեցիկ, դու Բուդապեշտ եղել ես։ Չէ, չեմ եղած, Կալդարի դիտեցի։ Նա թքած ունի Հայաստանի եւ հայերի տերը չեն իմանում Հայաստանի։ Եղավ, Հայաստանի տերը աշխարհում ոչ մեկ չի իմանում։ Այո, արև դուր շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ուրեմն սեներ, ավազիկ արևդուրի դեսանգյունը, արթուրի դեսանգյունը, բայց օրինակի համար հիմա որ գիտեք հայեր մենք սիրում ենք փամփասան կերպաներ, օրինակի համար հայտարարվեցավ, որ կամ բացահայտվեցավ, որ Հունգարիայի վարչապետը 5 միլիոն դոլար ստացած է, որ այս տասավորումի մեջ հանգիստ ձևով իբրև թե այդ փանդարյալը բիդավնեին եւ ուղարգեին Բաքու, որ փանդի մեջ մնար ծմա, եւ այդ 5 միլիոն դոլար փոխանցում եղած էր, եւ որ փանդարյալը ասավ Բաքու ներում ստացավ եւ նույնիսկ հերոսի գոչում ստացավ։ Օրինակի համար, գիտեք, այս քաղաքականությունը բորնիգություն է։ Քաղաքականության մեջ ըսկացումներ չի գա, քաղաքականության մեջ ազնվություն չի գա։ Օրինակի համար, եթե այսօր հայտարարություն մի ելել է Հայաստանի Հանրապետության կողմի, որ 5 միլիոն դոլարի գիշեք Բին Լադինը որ գար ամերիկան քանի միլիոն դոլար հատկացուց, որ եթե ով որ կտնա եւ սպանն է իրեն, մի դիփոխանցեր։ Եթե այսօր Հայաստանի Հանրապետություն, օրինակ կուտամ գո, նայեցեք, ես այ իրավունք ունեմ երազելու, երևակայելու, չէ՞։ Բայց դուք իմ աս երազանքից եւ երևակայությանս դագի դվյալներով շարունակեցեք մտածեմ։ Օրինակ համար, եթե այսօր հայտարարություն մի ելել է, որ 5 միլիոն դոլար կհատկացվի այդ անհադի անվոր գսպաննի, ինչ Աստված, ինչ Հիսուս, ինչ Քրիստոս, առաջին քրիստոնյա ազգը, ազնի միլակ, հայտարարեցեք, թե ուզ Բաքուի մեջ մեկ անպայման գսպաննի Երևան 5 միլիոն դոլար ստանալու համար, այդ ժամանակ մարդիկ կսկսեն հարկելու մեզի։ Այսինքն բարձրապես Ստեփան Պարտամյանի երազանքներից կամ երևակայություններից մեկն է, բայց դուք այդ երևակայության բացադրության ենթա այդ բզդիկ կետերով գկրվիա, անոր մասին
մեկ հատ անդրադարձեք։ Բարի Լույս։ Բարի Լույս Ստեփան, ինչպե՞ս ես։ Ես լավ եմ, դուք ինչպե՞ս եք։ Շատ լավ։ Առաջի երկու զանգահարողից իսկականից բան չհասկացա, բայց երրորդից ինչի՞ չէ։ Ուրեմն խոսենք այսօրվա այդ ցույցի մասին, որ դա իսկապես լատ չէ, եթե դու համարում ես լատ, դա լատ չէ, դա ինչ որ բան սխալ արել են մեր դիմաց, մենք էլ հիմա իրանց դիմաց ենք անելու։ Այո, այսինքն բարձրապես ցույց ենք տալիս, որ մենք գոյություն ունենք դեր Ամերիկայի մեջ։ Ոչ թե գոյություն ունենք, այլ ամեն ինչ կանենք, որպեսզի սխալ հանենք այդ դատապարտեն այդ մարդկանց, ովքեր որ ասենք կաշառք են վերցրել և ազատել են այդ թուրքի լակոտին։ Ադիգա հունգարացի ժողովրդի իրավունքն է, մեր իրավունքը չէ։ Հունգարացի ժողովուրդը թող ոտքի թողենա և իրենց պետությանս է, որ դուք ավանակներ եք, դուք հիմարներ եք, դուք քող ավազակներ եք, մենք իրավունք չունենք ադիգանելու։ Մենք իմ կարծիքով մենք իրավունք ունենք 5 միլիոն դոլար հատկացնենք, անոր այդ ադրբեջանցի այսօրվա չագերդված հերոսին գսպանն է, և 5 միլիոն դոլարը փոխանցենք։ Ահա Վասիկ, ծայրահեղ մտածելակերպ իմ կողմիցս։ Չէ, Ստեփան, չլար, ես համաձայն չեմ ձեր հետ, ինչի համար, որովհետև դժվողը մենք ենք, մենք պետք է ակշեն վերցնենք, կասել ձեզ։ Նայցեք, մենք պետք է, հա, բայց մենք չկարողություն չունենք այսօր գնանք մեկը գրգեր Բաքու վերահսկողներ, ոչ, բայց մենք ծրագրով ամեն ինչ կնանք, մենք ուրիշ գործ կարող ենք անենք, ամբողջ աշխարհի դիմաց նրանց սխալ հանենք։ Արդեն հանած ես, փանդարգված է, ծմահ փանդարգված է, բայց նրանք ազատել են, չէ՞։ Ադիգա հունգարացի ժողովուրդի իրավիճակն է, մենք հիմա գիտենք ինչ է, մենք ուզում ենք, որ մարդուն բադի ժդանք, գնում ենք, մենք մեր չենք կարողանում հասնել իրեն, ուրիշ մեկումը ուզում ենք երթալ բաջեր, և հետո մենք այրած սրդի մի խիտարանքով ինչ ասենք, ասենք, որ մենք դեսակ ինչ արեցինք, ոչ, վաղը հայտարարությունը թողել է, 5 միլիոն դոլար, մեկը պիտես է, հիմա ավանակ մեն պիտերացյանի պիտես է, այդ 5 միլիոն դոլարնի Հայաստանի անոթիներուն ճաշ կուտանք, ոչ, Հայաստանի անոթիները թող մեռնին, 5 միլիոն դոլար ցույց կուտաս, որ այդ 5 միլիոն դոլարը մեզի չաս դեր, այսօր Հայաստանի մեջ հարյուրավոր մարդիկ կան, որ 5 միլիոն դոլարը ասենք թքում են, և գահայդարարես, որ այդ անոր սրակուլուղը գուդե, նայցեք, ես մարդասպան մարդ չեմ, չեմ սիրում, բայց ասանք բարականերուն, սկացումներեն թուրս պիտելնենք և թարնանք բեդություն։ Շնորհակալություն։ Ստեփան, բայց գիտես ինչ, հարցերը մի քիչ խճճված է, բայց մի բան հստակ է, որ մենք պայքարում ենք Ադրբեջանի պետության դեմ, այսինքն Ալիովի դեմ, որ նա ազատել է այդ… Եթե Ալիևը չլար, ուրիշ մեկը պիտենև, չէ։ Տարբերություն չունի, ով որը լիներ, մենք դրա դեմ պայքարելու ենք։ Հիմա նայ, ադրբեջանցին այսօր քեզի հստակ պատասխան մտավ իր ասկադարածով, ո՞ր է մեկ ժամանակ ադրբեջանցի հայիմը գսպանն է, մենք պիտի բարգև ընծայենք իրեն։ Շատ լավ, բայց դա մեր համար մի ուրիշ առիթ է, որ ամբողջ աշխարհի ներկայացնում է։ Չէ, չէ, նայեցեք, ասանք պետք է լա։ Հիմա ադրբեջանցին ուր որեն է, հայ պիտի սպանն է, որ ինքը իր երկրի մեջը հերոսի գոչում է ստանա, բայց եվ որ իր հերոսը քիթը քեդինգը կսես, իր հերոսին որ գոչվեցավ, ուրիշ մեկը նույնը չի գադարեր։ Հարա չի գադարիներուն, գտեսնեք այս տեսակի պատմություններ շատ պիտելա, եթե մենք նորեն ամեն ինչը աստուզը վրա ծկածելանք, որ աստված պիտի բաճի այդ մարդուն, մահից հետո, նախ եվ առաջ այդ մարդը աստվածը չունի։ Դե, աստվածը դարձերը մի կողմ դնենք, դե բոլորովին գործ չէ։ Իմս ասած բարձրապես պետք է մենք այսօր շատ ավելի զորավոր, ոչ թե թուղթե շերեպ, այլ երկաթե շերեպ ցույց պետք է տանք։ Շնորհակալություն։ Սեներ, նայցեք, թերևս զայրահեղություն եմ քաղաքապարախոսությունս այսօրվա, չէ՞։ Ես երբեք ասենք նյութերու մասին չեմ խոսած, բայց արդեն ժամանակ եկած է, որ եթե մենք բարձրապես պիտի գնանք Բանկոտոման կրավածեր կամ Թալատ-փաշան բռնեցուցինք, 100 տարի անցավ նրանց վրան, թերևս այսօր պետք չունի նույնը, բայց 21-րդ տարուն դարբեր միջոցներ կան։ Եվ ամենահետաքրականը, այդ համագարկիչներու մեջ արդեն բադրազմը հճակված է, և նույնիսկ Ադրբեջանի կարևոր նախակա և որոշ նախարարության գայքեչները արդեն խանգարած են։ Ահա Վասիկ, ուրիշ ցեմը։ Հին ասածկով ագրացույց պիտի տաս, չէ՞, որ գնաս խազնել, և ոչ թե բարձրապես համբյուրի նման դե հետ կծկել, այլ խազնես և վերացնես իրեն այդ միսը։ Ինչ որ է, 5-7 օրով ցույցին կմասնակցենք, կբորանք կգանչենք, բայց հետո ետ նույն դեղը կվերադառնանք։ Ինչպես որ դուք ձեզ մեջ շատերը հիմա գազ վերջին 3-4 օրվա արձակուրդ են ետ վերադարձակ, վերջ-վերջո հանգիս պետք է լինեիք, չէ՞։
Եվ Գանստինգ առաջ։ Փարի Լուիս։ Փարի Լուիս Ստեփան։ Փարև։ Ուրեմն ընդարգվելով քու ծրագրի հույս լինելին ես ասում եմ Փարի Լուիս, իսկ ընդհանրապես բարի երեկո։ Ուրեմն այսպեսի մի առաջարկ ունեմ, իմանալով որ դու մասնակցելու ես այդ ցույցին, բայց ինձ պարզ չի, թե ցույցը գնում են այդ ժողովուրդը պարզապես ինչ որ պաստառներ բռնեն, ինչ որ մեղադրեն։ Ամուք անել է, այսինքն ես մի այսպեսի առաջարկ ունեմ։ Այո։ Մենք պետք է պահանջենք Հունգարիայի կառավարությունից, Բրյուսելից, ՆԱՏՕ-ից, որ այդ ադրբեջանցի, ուրեմն Այլանդակ, ինչ ասեմ, խոշ չեմ ճարում այդ անուն չդանք, ինչ արդեն պահանջեն։ Այո։ ՆԱՏՕ-ի տարածքում սպանված հայ զինվորը այդ պատասխանատվությունը նաև ՆԱՏՕ-ի ղեկավարությունն է կրում։ Երբ որ թուրք այդ տականքը ՆԱՏՕ-ի պահակի մոտ անցկացնում է կացին և ներս է մտցնում այդ կացնով հետո հայ զինվորին, հրավիրված ՆԱՏՕ-ի կողմից սպանվում է, ՆԱՏՕ-ն այդտեղ մեղք ունի։ Մենք պետք է ՆԱՏՕ-ից պահանջենք, Եվրոխորհրդանից պետք է պահանջենք, Բուդապեշտից պետք է պահանջենք, որ այդ հանցագործին հետ բերեն։ Այո, համաձայն եմ քեզի հետ։ Այդ պետք է լինի։ Ես քեզի հետ համաձայն եմ։ Դա կարող են լինել շատ հետաքրքիր։ Այո, բայց նայեցեք, խնդրու արագը հարցը ասիգա է։ Եթե դուն շատ փափուկ անձնավորություն ես, ուզայճա բան չէ, քաղաքականությունը քեզի մեկ կողմ գերացնի։ Ուրեմն պետք է լծակներ օգտագործել։ Չէ։ Պետք է լծակներ։ Նա այսօր շատ ավելի վիրավիճակ մգա։ Նույն քիչ աչվա եւ դասարտը որըսավ, չէ՞։ Ստեփան, խնդրում եմ, ես վերջացնեմ, որտեղ զու ժամն էլա բրծնում։ Այո, շատ ժամանակ չի գա, բայց նայեցիք, մի բան եք ասում։ Հետևանքները, երբ որ միջազգային ընտանիքը կորոշի, որ հետ վերադարձնել այդ մարդ սպանին Բուդապեշտ, այնտեղ տրելով իր հետագա ուրեմն պապիժը, այդպիսով Ադրբեջանում մեծ հնարավորին շատ մեծ ալիքներ կարող է բարձանա։ Չէ, չէ, նայեցիք, Ադրբեջանը իդ չի դալիս այդ մարդը։ Հետևանքները կարող են լինել, որ հետ այդ Ադրբեջանցի իրանքը դեր սպանեն, որ չվերադարձնեն։ Եղավ, շատ շատ շնորհակալություն։ Դարձնելու դեպքում Ալիևը մեծ հարցեր կարող ունենալ այդ երկրում։ Շատ շատ շնորհակալություն, սիրելիս։ Շնորհակալություն, ապա մի անգամ մեկ րոպե ունեմ։ Նայեցեք, այդ մարդը իդ չի վերադառնալ Ադրբեջանից դուրս, իդ դուրս չի ելնել։ Բայց խնդրու արգան հարցը ասիգա է։ Եթե ես հիմա հունգարացին մի դլամ, հայբիտ չլամ, եւ ցեզի ասեմ, որ ինչ է դուք ցեզի ինգերեք, ցեր հայ սպանը սպաննվեց ամեր երկրի մեջը, մենք այդ մարդուն 7 տարի փանդը տրինք, հետո փոխանցեցին իրենց, որ իրենք փանդի մեջ պիտենք, բայց մենք չենք գիտե, որ իրենք սդախոս են, բայց ցեր երկրի հողի մեջը հայ սպանը ձեզեցիք դուք, մինչև այսօր չեք բաջած այդ որ այդ սպայինը ձեզեց, ինչու ցեզի մարդու դեղ տնեմ, որ ես եւ որ նույն իրավիճակը դուք ցեր երկրի մեջ չեք կատարում։ Դեսար, ահավասիկ դրամապանությունը վիրավորական դառնա։ Բայց երբ որ մենք իսկապես սկացումներեն դուրս գելենք, կամ բարեկամություններից դուրս գելենք, Բեդոչյան մարտերից մեկն էր, որ իրեն օկնականը սպանեց սպային, բադիժը գուտաս։ Հաջորդ օրը գահայդարարես, որ բաջեցինք։ Հաջորդ օրը գահայդարես 5 միլիոն չէ, 10 միլիոն դոլար, անոր կարողանա վերացնել այդ Ադրբեջանի մեջի այդ դագանքը, որ գա։ Այդ ժամանակ ՆԱՏՕ-ն է քեզի գահարկե, Աստվածը քեզի գահարկե։ Այսօր դուն Աստուծո բարձրաբես ամենաաբուշ ստեղծած մարդն ես։ Ինձ մեծ էզի այսօրվա համար բարձրաբես Փարի Լուիս։ Եթե հոս հասած եք, արդեն ուշացած եք, մի սպասեք ձեր գդակը քրելու։ Call Der Parsegian Law Group 323-937-2727. Աբուշի մեգա Միդիալաս, եթե չհասկնաս, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները հայկական է։ Փարի Լուիս։